Ողջույն սիրելիները, սկսում եմ նոր տեսանյութի բացումը։ Էրիկ Իրքերի հետ դուրս էր եկել զբոսանքի շրջակայքում պտտվելու, մտել էին Սիթի, տեսնեմ ինչ են գնել։ Գնել են նագետ, չգիտես ինչու այսպես թրջվել է, երևի թե սառն եղել, մինչև եկել են, ոտքով են եկել, հալվել է։ Լավ, հիմա սա արագ կդնեմ, ուրեմն սառցախցիկ։ Հետո Սամիթ են բերել, սա ես էի խնդրել, ինձ զանգեցին, ասի խնդրում եմ ինձ մի հատ Սամիթ բերեք այսօրվա իմ երեկոյան ընթրիքի համար։ Այսպիսի հյութեր, այսպիսի ինչ-որ հյութեր է, հա, անանասի, արքախնձոր, արքանարինջ, արքախնձոր, մեկ, միևնույնը չեմ հիշում ես այդ անունը։ Հետո այսպիսի սառը ըմպելիք մանգոյի և լայմի համով, մոխիտո է կոչվում, այստեղ միսիկ, այսպիսի խոզի միսիկ եմ բերել, ախորշակները տվել է, միսիկ եմ բերել, այս կրեմ պանրից են բերել, 1 կիլոգրամ խաշով, հետո, ուրեմն, խոնավան ձեռոցիկ, որը մեր տանը շատ-շատ է օգտագործվում, շատ-շատ, անընդհատ լոգարանը մաքրելու և այլն, հա, բոլոր տեղերում պետք է գալիս այստեղ, լավաշ կարմիր, իմ սիրած լավաշից է, քյուֆթա, բայազետի քյուֆթա, և այստեղ մի հատ կարակ ունենք, սա մեկ, սա մի տոպրակ, հաջորդը տեսնեմ, ահա, այս կտրոնը, հաջորդը, գնել են լեյսի չիպս, իհարկե, առանց չիպս, գնել են իմ սիրելի ազնվամորին, գնել են այսպիսի բեկոն, հետո, ուս ինչ կոն է, ուսեղեն են գնել, գնել են սալ, միջալոց պապաս շատ համեղ սալ էր պատրաստում, շատ համեղ, այսպիսի երշիկ, ես այսպիսի երշիկ չեմ ուտում, յուղով, սա պապաս էր էլի սիրում, մեր տանը սիրում էին, մերոնք սիրում էին, ես չէ, ես յուղոտ բաներից զերծ մարդ եմ, շարոց է առել, երկու, սուրջի հետ խմելու համարի, միջալոց ես սիրում եմ, շարոցը կապ չունի սեզոնային, անսեզոն ես սիրում եմ շարոցով սուրջ խմել, ես ինչ է, մինի տորտերից է բերել, տեսեք, սրանից են գնել, գնել են սունգ, ագարիկոն կամ շամպինյոն տեսակի, և այստեղ գնել են յոգուրտներ, տեսնենք, կոկոսի համով և ազնվամուրու համով, այսպես սիրելներ, հիմա տեսնեմ, ինչքան են իմ անկարգները վճարել, կտրոնը տեսնեմ, բահ, վճարել են այսքանին 23,978 դրամ, խնդրեմ սիրելիներս, սա էլ եսպես, այսօր պատրաստում եմ կարտոֆիլի, կարտոֆիլով և հավով բուղլամա, չասեք թուրքեր են բարը, ես կանրադարնամ բարերին եվս, մի քանի իրենց անհասկացողներ բարբարներին ծանոտ չլինելով, հայերեն բարերը վերագրում են թուրքերենին և տարածում են, որ իրենք այսպես ասած հայագետներ են, հա, լավ, դրանք կանրադարնամ բուղլամա և խաշլամա բարերը, դրանք բնականաբար հայկական բարեր են և ունեն բարբարային ծագում սիրելիներս։ Հայերենը ունի 45-ից ավելի բարբարներ։ Էնպես որ, թող են ամենագետ
հայերը, որ իրենց այսպես հա դնում են հայագետի տեղ, որ այս ինչ բառը թուրքերեն է, այն ինչ բառը թուրքերեն է, թող նախ եւ առաջ ուսումնասիրեն հայերեն բարբառները եւ ոչ թե թուրքերենը։ Անցանք առաջ, չենք խորանում այդ մասին հաջորդ դասին, Անուշիկներես, հիմա ես սանջատում եմ հացը պատրաստելուց անպայման, շատ բան չեմ անում, դեռ կարտոֆիլ է, հավ է, բայց ցույց կտամ անպայման, սիրում եմ բոլորիդ, գրկում եմ, համբուրում եմ։ Բարի երեկո, թե ինչ վաղուց չէի նկարել ձեզ համար այս հրաշքին, անկեղծ ասած հաճախ չի երևում, հիմա այս մթնոլորտի հետ կապված մառախլապատ է շատ լինում, հազվագյուտ է, որ այսպես բաց է լինում Արարատը, տեսեք, հզորություն, զորություն, գեղեցկություն, ուժ, փառք, արարչություն ամենակարևորը, խենթանում եմ այս լեռի համար, սա էլ ձեզ նվեր, Արարատը մերն է, հավերժը մերը։ Իդեպ Հունաստանում շատ մեծ հրդեհներ են եւ իմ ազգականներն էլ են այնտեղ, քերուս տղան, մորաքույրս, մորաքրոջս, երեխաներ իրենց արդեն ընտանիքներով ամեն մեկը, շատ սարսափելի հրդեհներ են, պակիստանցիների պատճառով է եղել, դե տակ քամիներն էլ տարածել են հրդեհները։ Եվ ունեմ հետևորդուհիներ, որոնք այնտեղ են ապրում, սիրելիներս, գրեք տեսնեմ ինչպես է ձեզ մոտ վիճակը։ Ես անհանգիստ եմ անկեղծ ասած, տեսեք, սա էլ էսպես, էստեղ ասեմ առայժմ, հետո նորից կմիանամ։ Բարի լույս, սիրելիներս, բարի ու ծաղկաշատ, արևոտ, աստվածաշատ օր, տեսնում եք ինչ գեղեցիկ ծաղիկներ են, այո, այո, էլի հարսի կսե բերել, չի թողնում, որ ծաղիկները սպակաս են, այն մի փունջը դեռ չեմ թափել, իհարկե չորացել է արդեն, չեմ հասցնում, տեսնում եք, մեկը դեռ չի չորացել, մյուսը բերում է, Մանուշիկը, այսպես, ատամս կոտրվել է, այսինքն կոտրված էր, հիմա այս ատամի հետ հիմնական մասը վզիկից է պոկվել, շարժվում է, այսօր պետք է գնամ ատամնաբուժարան, ձեզ հետ էլ կմիանամ ճանապարհին, ճնշումս էլ մի քիչ բարձր է, դեղ եմ խմել, այսպես, ես էլ մյուս գեղեցկությունս է, տեսել եք չէ ինչ եմ արել, անթարամները հանել եմ, դրել եմ իմ փնջի մեջ, որ մի քիչ ինքը բնական տեսք է ստացել, այսպես, ձև սալորիս չիրն եմ պատրաստում, երեկ արդեն դրել եմ արևին, հիմա երկրորդ օրն եմ թրջել, տակը շատ թույլ միացրել եմ, երկու երկա կհանեմ, այսպես, տեսնենք սա ինչպես է լինելու, երիկս պետք է գնա դպրոց, կանչել են արդեն, պետք է գնան, որ նոր ծրագրերին ծանոթանան, կճանապարեմ, ես էլ կլողանամ ու կգնամ ատամի, հետո կմիանամ ձեզ ճանապարից։ Ողջույն, ես գնացի ատամի, եկա ժողովուրդ ջան, ցավոք, ցավոք, ատամս փրկել չստա, չհաջողվեց, որովհետև արմատն էր կոտրվել, ճիշտ ասած մեկ ամիս առաջ էր կոտրվել, եւ ես չհետևեցի ատամիս, հա ժամանակ չունեի, չէի հետևում, այդպես մնաց, այդ հարցը երեկել, երեկոյան ինչ էի ուտում, ինչ կերա, ընկույս, պաղպաղակ էր, հա, պաղպաղակ էր, մեջ ընկույս կար, հետ ընկույսը ընկավ այդ կոտրված ատամիս տակ ու ինքը կոտրվեց, այսօր գնացի բժշկուհիս նայեց, ասես չես է դա ջան, արմատն էլ ինքը մեջ տեղից երկու կես ա եղել, փրկելն անհնար է, չգիտեմ ցույց եմ տվել, փոխել էի գույնը, չեմ հիշում, ցույց եմ տվել, թե չէ, եթե նորից եմ ցույց տալի, ներող կլինեք, հա,
Եսպես հիմա պետք է սպասեմ, որ ինքը վիրաբույժը գա հեռացնի, այստեղ չի հանգստանալու է գնացնի։ Ամսի 4-ին կգնամ կհեռացնեմ, հետո տեսնենք ինչ ենք անելու։ Պիտի ատամ այդտեղ հավաքվի։ Այսպես, ժողովուրդ ջան, անկեղծ եմ ասում, ոչ մի հետաքրքիր բան տեղի չի ունենում։ Ոչ մի հետաքրքիր բան։ Հիմա ինչ եմ անում, պատվիրել եմ տարոսիկները, հիմա կասեք նշանադրությանը լինում է, տարոսիկ լինում է, լինում է, շատ գեղեցիկ տարոսիկներ են լինում, վրան գրված տարոսը քեզ, չգիտեմ ինչ, ես չեմ ընտրել այն պահելու տարոսիկներ, որ տանեն, դնեն փեղկի հետևում, հա, այդ պահարանի փեղկի հետևում, այսպես մնա, փոշին դնի վրան, ոչ էլ հետո հիշեն, թե դա ումից էր, վերցնում եմ կոնֆետներ, կոնֆետների վրա շատ գեղեցիկ գրառումներով, տարոսը քեզ, սերկա, մի սիրտնի հոգի, այսպես, որպեսզի ուտեն երիտասարդները և իրենք էլ ամուսնանան, ովքեր, որ այդ ճանապարին են։ Հա, մտածեցի ինչ-որ այսպես մի ինչ-որ օրիգինալ բան լինի, և այդ հարցում ինձ օգնեց իմ հարսիկը, քանի որ ես նման բաների մեջ արդեն վաղուց չկամ, սիրելիներս, հա, մեր տանը այդ տարիքի չի եղել ամուսնացող, և ես չգիտեմ, ու շատ լավ էր, որ հարսիկս ինձ այդ հարցում օգնում է, շատ-շատ շնորհակալ եմ, նորել մի քիչ առաջ մի լավ հետը բլբլացի, գլուխը տարա խեղճ աղջկա հոգնացրի, ինչ անեմ, դասատուի և բլոգերի, այսպես ասած երկու բանկայի մեջ, հա, ու դրա համար հիմա չգիտեմ, նոր ինչ-որ բան տեղի չի ունենում, հա, որ ես այսպես նկարեմ, ցույց տամ, Վահանս վաղը գիշերը գալիս է, գնանք օդանավակայան միասին, հետո այս անգամ շատ ապրանքներ չի գնել, որովհետև չի գնացել Վենետիկ, այս անգամ մնացել էր կոնֆերանսի տեղում, իսկ այդ քաղաքում Տրիեստում այդպես շատ հետաքրքիր խանութներ կամ չգիտեմ ինչեր չկա, հա, և ասեց չկան շատ զեղչեր, հիմնականում զեղչերի սեզոնը արդեն վերջացել է, մինչև հուլիսի վերջ, օգոստոսի սկիզբ է լինում, հիմա արդեն այդքան չկային, հա, ասեց բավական թանկ է, ասեց հիմա Երևանում ավելի շատ է այդ զեղչերը, և շատ ավելի կարող ես, հա, գնել այդ ակրկիր բաներ, քան ասում այդ գնին, ինչ-որ էստեղ կա հիմա Իտալիայում։ Մի խոսքով սիրելիներս, ամեն դեպքում, ինչ էլ որ բերի, ձեզ հետ կիսվելու եմ, այդ ա լինելու է հետաքրքիր տեսանյութ։ Հիմա էստեղ տեսնեմ այսօր ինչ եմ ուրիշ անելու, ինչ որ հետաքրքիր բան չունեմ այսօր անելու, անկեղծ եմ ասում, հա, որ ձեզ հետ կիսվեմ, որ կիսվելու նյութել չկա, մարդ չգիտի, թե ինչ խոսի, ինչ ասենք օրինակ էլ, կցանկանակ ընթերցանությունը լինի, հարցնում եմ բոլորիդ, շատ-շատ եմ խնդրում գրեք, մեկնաբանությունների բաժնում շատ եմ խնդրում գրեք, ուզեք սրանից հետո չէ, մյուսը լինի ընթերցանություն, մեծ սիրով կընթերցեմ, մեծ սիրով։ Այսօր Էրիկս գնացել էր, հիշում եք, որ ասեցի սեպտեմբերին, մայիսին, ամբողջ դասարանին հունիսն էր, ամբողջ դասարանին ուսուցչուհին վերահանձնում էր թողել պատմությունը, որովհետև չգիտեին։ Այսօր իմ տղան գնաց, հանձնեց, ստացավ ուտ, որովհետև ուսուցչուհին զարմացել էր, ասել էր, Էրիկ ջան, ամենապատրաստը դու ես եկել, բոլոր թեմաները մենք երեք առաջին օրը, երկու օրում ենք պատրաստվել, հա, ես պատմում է, ինքը ձայնագրում էր, իմիջալուց Էրիկը շատ դժվար է հայրենը կարդալով ընկալում, ինքը շատ ավելի արագ ընկալում է անգլերենը և ռուսերենը, քան հայրենը, ինչը ինձ համար, դե պատկերացրեք, եթե ես ասեմ ցավալի, դուք պատկերացրեք ողբերգական է, երբ որ իմ երեխան իր մայրենի լեզվով չի կարողանում լավ ընկալել, բայց ես վստահ եմ, որ դա ժամանակավոր բնույթ է կրելու։ Եվ ուրեմն ես խոսում էի, ես պատմում էի տարբեր դարաշրջաններ, Հայաստանը 9-ից 11-րդ դարեր և այսպես շարունակաբար մինչև Արցախի կարգավիճակ, մինչև Սյունիքի կարգավիճակը, շատ հետաքրքիր էր և պատկերացրեք, որ դա իրեն դուր եկավ,
այդ ձևով սովորելը, հա, այդ դուք էլ իմացեք, եթե ձեր երեխաները դժվարանում են որևէ առարկայի մեջ կամ դժվար է իրենց համար ընկալել տվյալ լեզվով, կարող եք ինքներդ պատմել, ինքը ձայնագրի, հետո ականջակալներով լսում է, գալիս է, եկավ ինձ մոտ, վերարտադրեց, նորից պատմեց և գնացել էր այսօր ուսուցչուհին շատ գոհ էր մնացել, ասում է ամբողջ դասարանում ամենակ ես եմ պատրաստ եղել, բոլոր հարցերին պատասխանել եմ, հա, մենք կարծում ենք, որ հարցաթերթիկներ կլինեն, քննաթերթիկներ, հա, ամեն թերթիկի վրա 3 հարց, չէ, չի եղել նման բան, ուսուցչուհին ասել է բոլոր հարցերից հարց եմ տալու, հա, 13 թե 14 հարցեր տվել հատկացրել ուսուցչուհին տարբեր թեմաներից եւ ուրեմն բոլորից ինքը հարցեր էր տվել եւ Էրիկս պատասխանել էր, հա, ու նորից էր անդրադարձել հեղինե թակումուն, որ Խաչապայտը, երբ որ գողանում են բյուզանդացիները, Պարսկաստանով, երբ որ պարսիկները, երբ որ տանում են, բյուզանդացիների հետ բախվում են, Խաչապայտը կորում է, ով է գտնում, հեղինե թակուհին է գտնում։ Գուցե շատերը ձեզանից չգիտեն, հեղինե թակուհին հայ, ուրեմն Աբգար թագավորի կինն է լինում, կարծեմ Աբգարի կինն է լինում, եթե մի րոպե, ես մի հատ առավոտ գիտեի, մեկ-մեկ անունները մոռանում եմ, բայց վստահաբար գիտեմ։ Եվ կառուցում է Երուսաղեմը, հայկական Երուսաղեմը ինքն է կառուցել, բոլոր հայկական եկեղեցիները հեղինե Ելենան, ռուսների ասած ցարիցը Ելենա, հա, հեղինե թակուհին է կառուցում, եւ ինչպես են գտնում Խաչապայտը, երբ որ արդեն Խաչապայտը շատ-շատ այլ փայտերի, Խաչապայտերի հետ տալիս են հետ Երուսաղեմին, դրանք շատ են լինում քանակով, եւ ինչպես պետք է գտնեին Քրիստոսինը, վերցնում են, հեղինեն վերցնում է մահացած մարդու դիակ, հերթով դնում է Խաչապայտերի վրա, եւ որի վրա որ մահացածը նորից շունչ է առնում, հա, եւ ապրում է, կյանքի է գալիս, այ հենց այդպես էլ գտնում են մեր տիրոջ, մեր փրկչի Խաչապայտը, վայ, հուզվում եմ ճիշտ ասած, հա, մի խոսքով շատ հետաքրքիր է, եւ սա էլ է ասում Էրիկը, որտեվ կար թեմայի մեջ, ու ինքը ասում է այդ ժամանակ հեղինեն թակուհի չի լինում, ասում է լինում է, եւ ասում է ում կինն է լինում, որ արքայի, որ թակավորի կինն է լինում, եւ ուսուցչուհին ասում է բրավո Էրիկ ջան, ասում է երևում է, որ լավ ես պատրաստվել եւ քեզ տանը օգնել են։ Մի խոսքով սիրելիներս, այսպես երևի թե մի հատ այսպես այսօր կարճ վլոգ կդնեմ, կներկայացնեմ, հա, հաջորդը արդեն վաղը կնկարեմ նոր հետաքրքիր տեսանյութ եւ էլի կհանձնեմ ձեր դատին, իսկ դուք գրեք, կցանկանաք, որ սրանից հետո մյուսը չէ, հաջորդ այս վլոգը լինի ընթերցանություն, էլի շատ հետաքրքիր թեմա ես կընտրեմ, միթե լեզուների մասին թեմա ենք ընտրել, հայոց լեզուն, որպես դրախտի լեզու, որպես աստծո լեզու, եւ կա դրա շարունակությունը, անպայման կշարունակենք ընթերցանությունը եւ կքննարկենք միասին, միայն թե դուք գրեք, ցանկանաք թե ոչ, որովհետեւ կենցաղը այսօր շատ է, ուտելիքը շատ է, հա, ուզում եմ ասեմ նման տեսանյութերը, ոչ թե առատության, այլ նման տեսանյութերը, ուտելիք, շոր, հագուստ եւ այլն, եւ այլն առևտուր, բայց չկա կրթությանը վերաբերվող, հա, եւ քանի որ իմ ալիքն էլ գրական էջեր է կոչվում, ես կցանկանամ, որ նորից վերականգնեմ իմ ալիքը։ Այսպես սիրելիներս, այստեղ ձեզ հրաժեշտ եմ, գրկում եմ, համբուրում եմ, սիրում եմ բոլորին, կարոտում եմ անչափ, ես չեմ ուզում, որ իմ տեսանյութերը լինեն այսպես, հա, բան չկա նկարելու, վայ մի հատ այս շորը ուղեցի, վայ մի հատ այն արեցի, մի հատ այս կտրեցի, մի հատ այն կտրեցի, չէ, ես ուզում եմ, որ դրանք լինեն բովանդակալից, դրանք լինեն համեմված, տարատեսակ թեմաներով, որպեսզի ձեզ էլ հետաքրքիր լինի, սիրելիներս, գրկում եմ, համբուրում եմ, սիրում եմ բոլորիդ, անչափ շնորհակալ եմ բոլոր մաղթանքների եւ ցանկությունների համար, տարոսը բոլորիդ լինի, ի սրտե եմ ասում, աստծո որդնվեք բոլորդ, ովքեր այդ ճանապարհին եք, սիրելիներս, ձեզ էլ մաղթեմ այստեղ լուսավոր արևոտ օրեր, աստվածաշատ օրեր, եւ ինչպես միշտ ասում եմ, մնանք Աստծո, ձեզ հետ էր Սեդան, սիրով։